Ներքին Մանհեթենից միջև Պենտագոն, չմոռանալով, որ ահաբեկիչների դեմ պայքարը դեռևս շարունակվում է, ժողովուրդը հիշում է ահաբեկչության զոհերին։ ԱՄՆ-ի ներքին անվտանգության գործակալության ղեկավար Ջեյ Ջոնսոնը հիշեցնում է, որ վտանգը խորացել է։ Այժմ մենք ավելի ապահով ենք, երբ խոսքը վերաբերում է սեպտեմբերի 11-ի նման հարձակումներին, որոնք ղեկավարվում են արտերկրից, սակայն այժմ մի նոր միջավայրում ենք, երբ անհրաժեշտ է նախապատրաստվել և կանխել անհատական և ծայրահեղականացված հարձակումները։ Ներկայիս կառավարության քննադատները, ինչպես Նյու Յորքի նախկին քաղաքապետ Ռուդի Ջուլիանին, ցանկանում են ԱՄՆ-ի ավելի վճռական ղեկավար տեսնել։ Մենք նստել և սպասում ենք հաջորդ հարձակմանը։ Մենք պետք է հարձակողական դիրք գրավենք։ Դա հենց այն է, ինչ ԱՄՆ-ի նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը նշում է իր յուրաքանչյուր հանրահավաքի ժամանակ։ Մենք կհիշենք այս երեք հայտնի բառերը՝ խաղաղություն ուժի միջոցով, ոչ ոք չի կարող մեզ սպառնալ։ Սակայն ԱՄՆ-ի նախագահի մյուս թեկնածու Հիլարի Քլինթոնը կարծում է, որ անհրաժեշտ է նաև չափավոր զսպվածություն ցուցաբերել։ Դուք լսել եք, թե Թրամփն ինչպես է ասել, որ մեր զորքերին կհրամայի տանջանք կիրառել։ Նա ասել է, որ կհրամայի ահաբեկիչների ընտանիքներին սպանել։ Դուք գիտեք, որ նա արտահայտվում է Միացյալ Նահանգների և պատերազմի համաշխարային կանոններին հակառակ։ Թեև նախագահական ընտրությունների հայտնաբերում ամերիկացիների պարակտման աստիճանը, այնուամենայնիվ ահաբեկչության 15-ամյակը կրկին հիշեցնում է, որ մի ժամանակ ամերիկացիները եղել են մեկ համախմբված ուժ։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։